Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանի ռերուհերթական թողարկումն է բարևցեզի։ Անկախության նորան ընթարաջ։ Լուսադեսածվեց ծրամային ամսագրին 11-րդ համարը։ Արցախին փախստականներուն համար ֆրանսիո մոբիլիզացիան չի թուլնալ ֆրանսիո թեսպան։ Երևանի և Փակտի սահմանազատման հանձնաժողովներու հաջորդ հանդիպումը կկայանա հունվարին վերջը։ Շուկական զինված ուժերուն հարվածները հասուցել սիրական բանակին Քամիչլի։ Հաշարված են Արցախի բնի տեղահանված 115,000 քաղաքացիներ ու տվյալները Արմեն Ղազարյան։ Հրաձիգ Էլմիրա Ղարաբեդյան ազատ է մեդալը նվաճած Սլովենիա միջազգային ցուցաշարը։ 2024 թվական հունվար 19-ին գրան Արևմտյան Հայաստանի տարածքը Հայաստան պետության փաստացի ճանաչման 104-ամյակը։ Վեց Թնամենյա TV-ին անկախության օրվան ընթերցեց ցեզիկ ծանոթացնել Արևմտյան Հայաստանի և անոր խորհրդանիշներու հետ։ Այսօր ծանոթանանք ժողովրդի դրված իրավունքներու համար օծանկին, որոնք տիրապետող կարևոր են նախապայմանի յուրաքանչյուր հային համար։ 11 հունվար 2018 թվականին ընդունվեց Հատրուկ Հայաստանի մասին դեկրետ, որտեղ Ռուսաստանը գերչակել Հայաստանի ինքնավարությունը։ Ժողովրդական կոմիսարների խորհուրդը հայտնի է հայ ժողովրդին, որ Ռուսաստանի Փամոր գյուղացիական կառավարությունը Ռուսաստանի կողմեն կպաշտպանեն բռնազատված Թուրք Հայաստանին հայերու ազատ ինքնորոշվելու իրավունքը, ներառելով անկախության իրավունքը։ Համառուստասանը խորհուրդներու 3-րդ համագումարը ողջունել ժողովրդական կոմիսարների քաղաքականությունը, որը հրճագած է Ֆինլանդիայի լիակատար անկախությունը սկսած օրերուն տարհանումը Պարսկաստանային հայտարարել Հայաստանի ազատ ինքնորոշման իրավունքը։ 19 հունվար 2020 թվականին Փարիզին խաղաղության վիճաժողովի ՆԱՏՕ-ի ընդհանրագիտ երկրների քերագույն խորհուրդը փաստացի ճանաչեցավ Հայաստան պետության անկախությունը։ ՀԿԳ-ի միացյալ պատվիրակության համանախագահներ Պողոս Նոբալիև Ավետի Սահարյանին հրավիրեցին Փարիզին խաղաղության վիճաժողով և պաշտոնապես տեղեկացուցին ՀԿԳ-ի պետության ճանաչման մասին։ ՀԿԳ-ի միացյալ պատվիրակությունը ներկայացված պահանջներնի պատասխան ընդհանրագիտների քերագույն խորհուրդը գայացուց է դեպի արվորոշումը։ ՀԿԳ-ի պետության կառավարությունը կճանաչվի որպես կառավարություն, բայց այդ որոշումը չի կողմխոշվել ՀԿԳ-ի պետության սահմաններուն հարցը։ 11 մայիս 2020 թվականին Փարիզին խաղաղության վիճաժողովին ժամանակ Թաշնեգիստերությունների քերագույն խորհուրդը իրավական ճանաչեցավ Հայաստան պետության անկախությունը։ Սևրի խաղաղության պայմանագրին կնքման ախորթած է հետևյալ գործողությունը. 2020 թվականի մայիս 11-ին թուրքական պատվիրակությունը հրավիրված է Փարիզին խաղաղության վիճաժողով, որտեղ ներկայացված են խաղաղության պայմանները։ Թաշնեգիստ ուժերի մեջ նաև ՀԿԳ-ի պետության պատվիրակությունը խաղաղության պայմանների նախապանի մեջ, որը հետագային դարձած է Սևրի խաղաղության պայմանագրի նախապանը, Հայաստանը նշված է Թաշնեգիստ պետության ներուն շարքը։ Այսպիսով իրավական ճանաչված է Հայաստանի անկախությունը։ 10 օգոստոս 2020 թվականին կնքվեցավ Սևրին խաղաղության պայմանագիրը կողմերը հաղթող պետություններով Աթիվա Հայաստանի և մյուս կողմերն բարդված ուսմանյան գործության միջև։ Սևրին խաղաղության պայմանագիրը վերսա Վաշինգտոնյան համագարկին պայմանագիրներին մեկն է, որոնք ընկված են կողմերը հաղթող պետություններով, մյուս կողմերն Գերմանիա, Ավստրիա, Բուլղարիա, Հունգարիա և ոսմանյան գործության միջև։ 22 նոյեմբեր 2020 թվականի ԱՄՆ 23-րդ նախագահ Վուդրո Վիլսոնը գայացուց իրավարար վճիրուշ, որը ամբողջական անվանումն է Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահին որոշումը Թուրքիայի և Հայաստանի միջև սահմանի, Հայաստանի թեփի ձով ելքի և հայկական սահմանին հարագից թուրքական տարածքին պապարազմականացման վերաբերյալ։ Իրավարար վճիրը ամբեգանների անժամանցելի և գադարման համար պարտադիր վճիր է բոլոր կողմերու համար՝ Հայաստանի, Թուրքիայի և Աթիվա ԱՄՆ-ին համար։ Լուսադեսած վեց Թնամենի ամսագրին 11-րդ համարը նոր համար է կրնակարդել Արևմտյան Հայաստան նախագահ Արմեն Աբրահամյանի 2023 թվականի կատարած աշխատանքներին հաշվետվությունը։ Վեց Թնամենի ամսագրին նոր համարը գնշվի, որ Եդեսյան Քերմուշ գյուղին Սուրբ Աստվածածին հայկական պատմական եկեղեցին Լյովինան հետանալու վտանգին տակ է։ Ամսագրին հայերեն, անգլերեն, ֆրանսերեն տարբերակները հասանելի են վեց Թնամենի TV-ին կայքը։ Ֆրանսիա թեսպան Օլիվիե դու Կոնտինին Փարիզին Քավո համերգասրահ ներկայ է գտնված Ֆրանսիայի Կապուտ Խաչի բարեգործական համերգը։ Այս մասին տեղեկացնել Ֆրանսիայի մեջ Արևելյան Հայաստանի թեսպանութեն է Արցախին փախստականներուն համար Ֆրանսիա մոբիլիզացիան չի թույլնալ։ Հայկական հազարամյա երաշխության միջոցով այս ճամփորդությունը կվկայի, որ հնարավոր չէ չնչիր մեր ժողովրդի և անոր մշակույթը, գրված է դու Կոնտինին։ Սահմանազատման հանձնաժողովներու հաջորդ հանդիպումը կգայանա հունվար վերջին Արևելյան Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյան, նշելով կոնկրետ օրը, ժամը և վայրը պետք է լացուցիչ համաձայնեցվի։ Գրիգորյան տեղեկացրեց, որ նախնական պայմանավորվածություններու համաձայն հանդիպման նախ քննարկվելու է հանձնաժողովներու համատեղ գործունեության մասին, կողմնակարգի նախագիծը, որի մեջ պետք է հստակ սահմանվեն համատեղ աշխատանքներու մեջ օգտագործվելի իրավական նշանակություն ունեցող փաստաթուղթերը և իրավական ակտերու տեսակները և դիպերը, նույնականացվեն ԽՍՀՄ ժամանակաշրջանի վերջին տոպոգրաֆիկ արդեզ ները, որոնք բաշաճ իրավական հիմքերով կազմված են, տպագրված են իրավասում ամիններու կողմեն և այն նմանատիպ հարցեր։ Թուրքիա զինված ուժերու անօթաչու թռչող սարքերը ենթադրաբար թիրախորված են սիրիական բանակը Սիրիա հյուսիսարևելքը գտնվող Քամիչլին գյուղական շրջանները, ինչին հետևանքով առնված են երկու զինվոր մահացած է։
Սիսային Իրաքը ԲԳԳ-ի հարցագում են ետք, որ հանգեցուցել է ինձ զինվորին զոհվելու, Թուրքիոյ կիզինված ուժերի նախաձեռնած ավիահարվածները կշարունակվեն Իրաքի և Ռոժվայի Քրդստանի դաշնաճանային կառավարության մեջ։ Հունվար 14-ին ողջ օրվա ընթացքը շարունակված են օթային ռմբակոծությունները Սիրիայի մեջ և Հյուսիսային և Արևելյան Սիրիայի ինքնավար վարչագազմի կողմէ վերահսկվող տարածքներու վրա։ Կպնդվի, որ Թուրքիոյ զինված ուժերու անթրթու թռչող սարքերը նույնպես թիրախավորած են սիրիական բանակը պատկանող դիրքերը։ Հաշարված են Արցախի մրտեղ հավաց 115,000 քաղաքացիներուն տվյալները, ըստ մասին գահիտնի միգրացիոն և քաղաքացիության ծառայության պետ Դարմե Ղազարյան։ Անոր խոսքով օգնությունը ցուցաբերված 112,000 քաղաքացին, թիվերը համապատասխանությունը պաշտոնյան բացատրած անորով, որ հոկտեմբեր 5-ին մրտեղ հավացներուն քրանցում իրականացվել ոչ միայն սահմանը, ինչ հնարավորություն տվավ որոշածնի վանձերը քրանցել առանց մրտեղ հանման։ Հետագայն տվյալները զտված են զտմամիջոցով, գործընթացը կշարունակվի։ Արևելյան Հայաստանի հրաձգության հավաքականի անդամները կշարունակեն հաջող ելույթները Սլովենիայի Ռուսե քաղաքը անցկացվող միջազգային մրցաշարը։ 10 մետր օդամերկից ադրբեջանացիներու բայկարը Էլմիրա Ղարաբեդյան 570 միավոր արդյունքով եւ երկրորդ հորիզոնականով անցավ եզրափակիչ փուլ։ Եզրափակիչ պապանելով դիրքերը 230.6 միավոր արդյունքը դարձավ առաջնության ազատ հեմեթալակիր։ Լեռը ավարտինք ու կնդրինք հայրենիք երկը Սևակ Խանայանի կատարմամբ մացեք բարյավ։Good pampushner